Ամենաակտուալ թեմաներից մեկը ձերբակալություններն են Քոչարյանի ձերբակալությունը մարտի 1-ը, սա նրա կողմնակիցները համարում են քաղաքական հետապնդում, վենդետա, չգիտեմ, նրա հակառակորդները եւ այլ բան իրավական գործընթաց են համարում ձեր գնահատական, ինչպեսին է հատկապես որ մարտի 1-ը դուք ուղղակի առաջացում եք։ Շատացակ։ Մարտի 1-ի հետ կապված մենք նոր չէ որ պետք է կարծիք հայտնենք։ 10 տարի մենք նյութեր ենք հավաքել, գրքեր ենք տպել, ֆիլմեր ենք նկարահանել, դիմել ենք եվրոպական միջազգային բոլոր կառույցներին, կազմել ենք բոլոր հնարավոր հանցագործների ցուցակը, ծանր գործ ենք արել։ Մենք ունենք այս պահին բոլոր ոստիկանների ցուցակը, որոնք կեղծությունքներ են տվել, որոնցից ասենք մեկի ցուցմունքի վրա 2-3 հոգի ձերբակալվել են։ Մենք ունենք բոլոր դատախազների անունները, որոնք կեղծ մեղադրանքներ են ներկայացրել։ Մենք ունենք բոլոր դատավորների անունները, ովքեր թխել են վճիռներ եւ մարդկանց ճակատագրերն են խեղել հարյուրների, հազարների։ Այդ ամենը ընդ որում մենք վերջին աշխատանք որ արեցինք, դպել ենք դեռևս մարտի 1-ից առաջ, տասնամյակից առաջ, երբ Թավշյա հեղափոխություն չէր եղել, ՀԿՑ-ն այս վիճակում չէր, եւ այդ ամենը մենք հավաքել ենք։ Դա 10 տարվա ծանր աշխատանքի արդյունք էր։ Եվ անմիջապես տպելուց հետո երկու օրինակ ուղարկել ենք եւ ՀԿՑ ղեկավարությանը եւ դատախազությանը, բոլորին, բոլոր շահագրգիռ կողմերին։ Դա մի ամբողջ փաստաթղթերի ժողովածու է, շատ մեծ փաստաթղթերի ժողովածու, այս մի քանի անգամ ասել եմ, որ ձերքի տակ ունենալով պետք չէ հարցաքննություններ անել, հետաքննություններ անել, այդքանը բավական է, որովհետև այնտեղ կան Եվրոխորհրդի 5 բանաձևերը հիմնավոր բոլոր մեղադրանքներով, կա փաստահավաքի բոլոր 5 զեկույցները, կրկին այնքան հիմնավոր, որը բավական է շատ լուրջ գործ բացելու եւ շարունակելու համար, եւ կան նաեւ մեր հիմնավորումները, մեր օրենքի նախագծերը, որ մենք անցած 5 տարվա ընթացքում փորձել ենք պարլամենտում անցկացնել։ Այսինքն նյութը այնքան շատ է, այնքան բավարար է, այնքան հիմնավոր է, որ այն ամբողջապես ապացուցում է մարտի 1-ի ոչրագործության կազմակերպված լինելը, նախապես համակարգված եւ կազմակերպված լինելը, բազմաթիվ մարդկանց եւ հիմնար ձեռնարկությունների գերատեսչությունների մասնակցությունը, որի արդյունքում կարող է շատ պարզ, շատ հստակ ձևակերպել այսպես. տեղի է ունեցել սահմանադրական կարգի բռնի զավթում, որին մասնակցել են պետական բոլոր կառույցները, օլիգարխները։ Այսինքն այդ հանցագործությունը նախապես կազմակերպված է եղել, պլանավորվել է մարտի 1-ից առաջ, մարտի 1-ին իրականացվել է 10 սպանությունների եւ շարունակվել է 10 տարի։ Եվ ձեզ ինձ ոչ մեկը թող հիմա չմտածի, թե այսօր այդ հանցագործությունը վերջացել է եւ բացահայտվել, ոչ։ Այսօրվա այդ ստորագրությունները, այսօրվա այդ պաշտպանությունները, այսօրվա այդ ֆեյք ֆեյսբուքային աշխարհը նպաստում է հանցագործության կոչմանը։ Եվ 10 տարի Սերսարքսյանի իշխանություն ուղղակիորեն կոչկել է, թաքցրել է, ամեն ինչ այլ է թաքցնելու համար այդ ամբողջ գոբանը։ Դեպի հայտարարությունն էլ բավականին զգուշավոր է։ Որը Ամերիկայի պետ դեպի հայտարարություն։ Եկեք այսպես անենք, բոլոր կողքի հայտարարությունները երևի կարևոր են, բայց ես մեջն եմ եղել, մենք մեջն ենք եղել։ Մեզ պետք չի հիմնավորել, մեզ պետք չի ընդդիմադրել, հիմքեր բերել, բացատրություններ բերել։ Ախր մենք մեջն ենք եղել, մեր 150 մարդ, մեր ակտիվիստները, նորմալ մարդ, կառույցի ղեկավարներ, բանտերում անցկացրին։ 150 ոստիկան 150 հոգու համար ցուցմունք է տվել, եւ մենք դա հիմնավորել ենք։ Մի ոստիկանը 3 տեղ միաժամանակ ցուցմունք է տվել 3 տարբեր մարդկանց վրա։ Այս ժամանակ դուք կայակոչում էիք պետ դեպի հայտարարություններ։ Իհարկե, այդ ամենը կարևոր է, WikiLeaks-ն էլ է կարևոր, մամուլն էլ, Եվրոխորհրդն էլ, մարդու իրավունքների եվրոպական դատան էլ, բայց դրանք ես կրկնում եմ նպաստող բաներ են։ Այն ինչ որ տեղի ունեցել Հայաստանում, մենք ենք տեսել, մեր գլխին է թափվել։ Ասելիքս դա է, որ մենք մեր երկիրը պետք է լուծենք։ Ընդ որում մարդու իրավունքների եվրոպական դատան հիմա գործ է սպայն կասեցրել է։ Եվ
սպասում է, որ Հայաստանը իր ուժերով կարողանա իր խութը լուծել, իր խնդիրը լուծել, իր խարանը մաքրել։ Եվ այս դեպքում եվրոպացիների համար շատ լավ էլ կլինի ու դարդար կլինի, որ Հայաստանը իր ուժերով կարողանա մաքրել այն խարանը, որ տարիներով մեր երկրի գլխին կանգնած է։ Ուրեմն բոլոր նրանք, ովքեր քաղաքական տերմինը այստեղ կիրառում են, մի բառով ասեմ, դա մեմունություն է։ Ծաղր է ժողովրդի նկատմամբ, ծաղր է մարտի 1-ի զոհերի նկատմամբ, ծաղր։ Ուրիշ երևի չեմ կարող անվանել այն բացահայտությունների հեղինակների կատարածը, քան ոչիրագործություն։ Ես չեմ ամենևին գունավորում, որ ասեմ, սա հանցագործություն է մարդկության նկատմամբ։ Այսպիսի դաժան արձագանք ժողովրդին, խաղաղ բնակիչներին, որոնք ընդամենը ելել էին խաղաղ ցույցի միջոցով իրենց բողոք արտահայտելու, չի եղել։ Ես ուսումնասիրել եմ, պատմության մեջ կա ընդամենը 5-6 դեպք, երբ նախկին ղեկավարին ձերբակալում են հանցագործությունների համար, այն էլ ոչ այս ձևի ծանր հանցագործությունների համար։ Եվ սրանից հետո այդ բոլոր ստիպվածները, որոնք ստորագրում են, հոդված են գրում, դեմքները չի երևում, բայց երևում են մամուլում Facebook-ում, ամոթ է։ Մի բան, իրենց կողմից անդրադառնան հակափաստակներին, հա, եթե խոսքը սահմանադրական կարգի ճաբալման եւ բանակը ներգրավելու մեջ այդ գործողությունները, իրենք ասում են, որ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից հիշեցնում, որ Մամվել Գրիգորյանին հետ հանդիպել էր, նա ԵԿՄ վարչության նախագահն էր այն ժամանակ, վարչական փոխնախարար էր պաշտպանության, մյուս փոխնախարարը, եւ ասում են, բանակի ներգրավումը ինչպես է լինում, այսինքն նաեւ պնդում են, որ նախևառաջ այդ գործով առնվազն որպես ՎԿ պետք է անցնի նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչ չէ գցե նաև Նիկոլ Փաշինյանը, այլո։ Բոլորը, ովքեր կարող են օգտակար լինել, ես կարծում եմ ուրախ պետք է լինեն ներկայանալու, տեղեկացնելու, նյութեր տալու, աջակցելու, ինչով որ կարող են։ Համոզված եղեք, այդ գործում ամենաշագրգիր մարդը Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Այս երկրում չկա ավելի մեկը, որ ավելի շատ շագրգրված է մարտի 1-ի բացման համար, քան Լևոն Տեր-Պետրոսյան։ Եվ մենք առաջինը, եթե հիշում եք, Հայազգային կոնգրեսը հայտարարություն տարածեց, որ մենք ըստ ամենայնի պատրաստ ենք ՀԿՑ-ին աջակցել մեր նյութերով։ Ես ձեզ տեղյակ պայեմ, որ մեր տղաները, որոնք նստել են 2008 թվականին, արդեն մի մասը կանչվել է ՀԿՑ-ը։ Ուրախությամբ են բոլորը գնում, որովհետև ներկայացնում են իրականությունը։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ծեծվել են, բայց մեղավոր են հանդես եկել, հիմա նրանք գնում են եւ վստահ է մեծ մասը մեղադրյալի վիճակից դառնում է դուժող։ Մասնավորապես ասենք Ռաֆայել Ղազարյանի կինը, Գրեզելտան եւ աղջիկը կան, որոնք ծեծվել էին, ահավոր էին ծեծվել, որ արդեն ՀԿՑ-ում ցուցմունք են տվել նոր որակով, նոր ձևով եւ բոլորը կդառնան դուժողներ։ Այնպես որ բանակի հետ կապված եթե հիշում եք այդ օրերին, շատ պատգամավորներ, շատ քաղաքական գործիչներ արդեն անցնում էին շարժմանքում, եւ նաեւ դա էր Ռոբերտ Քոչյանի համար առիթ, որ արդեն ուշ է կիրառի։ Սիրելի ժուրնալիստներ, եթե դուք կարդաք 0038 հոդվածը, գաղտնի հրամանը եւ նաեւ ուրիշ հրամաններ, ես ձեզ ասել եմ, մարտի 1-ի ոչնչագործությունը գրքում ենք ունենք, անհրաժեշտ նվազագույն փաստաթղթեր, ովքեր ուզում են գնացեք խանութներում, կա վերցրեք, ինքներդ կարդացեք, միայն փաստեր են, մեկնաբանություն չկա։ 0038-ի կիրառումը ընդ որում այնքան, ինչքան մեր ձեռքին կա, ՀԿՑ-ի մասը մի 10-15 էջանոց է, միայն այդքանը կարդալուց հետո դուք կբավարարվեք, այլ ուրիշ բան չեք ուզի։ Իսկ ես սպասում եմ, հիշում եք Մամվել Գրիգորյանի բռնելուց հետո ԿԳԲ-ի մոտ ցույցեր էր 1-2, երբ որ ցուցադրվեց 5-երի մի մաս, ընդհանեն մի մաս, ժողովրդը սսկվեց, հասկացա, որ այդ կարգի հանցագործին պաշտպանելը հանցագործություն է։ Ես ձեզ հավատացնում եմ, այն օրը, որը ՀԿՑ-ն կհրապարակի իր մեղադրանքները կամ մեղադրանքների 5-երի մի մասը, որով Ռոբերտ Քոչարյանին կալանավորել են, բոլոր ֆեյքիստները, բոլոր այդ վճարովի լավ ռոբի փողերով լավ վճարող հաստաբանները, լրատվամիջոցները կսսկվեն, ձենները կկտրեն, որովհետև պաշտպանել այնպիսի համալիր պետական կազմակերպված հանցագործությունների շարք, ինչպիսին արել է Ռոբերտ Քոչյանը իր մաֆիայի հետ միասին, դրա պաշտպանելը արդեն անբարոյականություն է դառնում։ Բիզնես, հասկանում եք, կարող 10,000 դոլար ամեն ամիս ստանալ,
բայց հետո կա բարոյականություն խնդիր։ Այդ երեխան պիտի գնասի, պապ, էտում էիր այդպես պաշտպանում, այդպես բանը գրագետ, սիրուն բարերով, հա, գալս դուք լավ մինչև վերջքում, այդպես չի։ 10 հոգու վրա գրակացնելը կբացատրի։ 10 հոգու վրա բացատրել, բացայտել ամենահեշտն է, ձեզ ասեմ։ Քլոյանը 10 տարի տվել են մարդկանց անուններ, ովքեր կրակել են Չերյո Մուխայով։ Այնքան հեշտ է դա բացահայտել։ Ռոբե այդ ժամանակ ճիշտ ասեմ, մի ուչաստկով ինքը բացահայտի։ Վերջին հաշվով կրակոցները 50 սանտիմետրից մարդու վզի վրա կրակած է։ Իր կողքի եղել են բոլոր պաշտոնյան, ի՞նչն է դրա դժվարը բացահայտել։ Կա կրակոցների տեղերը, սնայպերների, կա կրակվածի տեղերը, այնքան հեշտ է դրա բացահայտելը, զենքերը։ Այսինքն բացահայտելու խնդիր չկա, ժողովուրդ։ Այստեղ կա կամք, ինչը կայացել է, ամենակարևոր է ամենից կամքն է, որ թույլ տվեց այս ամենը անելու։ Եվ աղոթենք, որ այդ կամքը մինչև վերջ գնա, որովհետև այստեղ խնդիրը հազար անգամ ասել են, պատժելը չի, Հայաստանի քաղաքացիություն ազատագրելն է, որ մեզնից յուրաքանչյուրը իմանա, որ այս երկրում իր ղեկավար իր վրա կրակելու իրավունք չունի։ Եթե սանում եք այս ժամանակ, երբ որ հապարակը վանկարկում էր մամբել մամբել եւ որը սպասում էին նույն սրիկան այդ մամբել Գրիգորյանը, այսինքն ինչը պիտի փոխվեն եւ որ սպասում էին, երբ որ կանչում էին, չգիտեին։ Ձեր գնահատական մի բառին համաձայն չեմ, որովհետեւ որ ասում եք այս ժամանակ նույն մարդներ, բայց նույն սրիկան չէր, որտեւ տանցակործունը չէր արել։ Ընդ որում, եթե ուզում եք ավելին ասեմ, եթե ուզում եք այսպես ավելի սրեմ ձեր ասացի համար, Ռոբերտ Քոչյանն էլ այդ ժամանակ այդ մարդը չէր, Սերժ Սարգսյանն էլ այդ մարդը չէր։ Այդ բոլորը իսկապես Ղարաբաղի հարցում եղել են հենասյուներ, կառավարել ու կազմակերպել են բանի հաղթանակ։ Այնպես որ մարդը, այսպես ասենք, հա, մինչև հանցագործությունը անմեղ է, իսկ եթե դա տանով հիմնավորվում է հանցագործություն, գնահատեք ինչպես կարող եք։ Ես կրկնում եմ, այդ ժամանակ շարժման ժամանակ աջակցել են եւ ցանկություն են հայտնել շարժման աջակցել շատ-շատերը, շատ-շատերը, որտեղ իսկապես դա համազգային էր եւ այդ ցանկության համար մեղադրել մարդկանց մի քիչ ազնիվ։ Ես մի ճշտ ում եմ, տեսեք, այ երբ որ պատասխանում են, որ հա Քոչարյանի կողմնակիցները իր գրասենյակի ներկայացուցիչ Վիկտոր Սողոմոնյանը, երբ որ ասում են, որ Լևոն Տեր-Պետրոսյանն էր փորձանում կամ պաշտպաները միգուցե փորձանում ներգրավել բանակը կոչ անելով, ի վերջո ուզում եմ ես համատության մասին խոսեք։ Շարժման առաջնորդները միշտ էլ կոչ են անում ժայն կարուսներ, հա, ոստիկանը մերն է, գիտեմ, այսինքն մերն է, այսինքն մի բան է կոչ անելը, ես ուղղակի ուզում եմ դուք ասեք, հա, որպես ես գնահատականը չտա, մի խոս մի դեպքում կոչ են անում, որը միշտ այդ կոչը եղել է ուժայիններին, թե բոլորի միջհացանեկացուների, մի բան է, երբ մարդիկ ստորագրում են, կամ պետք է ներգրավեն, կամ թե չէ, ուղիղ կարող են միջամտել դրան, ուզում եմ այս հարմատության առնվանքը։ Համեմատելու բացարձակ եզր չկա, ներող կրնեք, հա, հարցը այդ առումով շատ վատն եմ համարում, ուղիղ ասացել են այսպես կգրեք, որովհետև համեմատել հանցագործին, պայքարի ղեկավարին, խաղ պայքարի ղեկավարին, ուղղակի կներեք, անամոթություն է, որովհետև այս պայն ես համազված, հաստատված եւ ապացուցված եմ համարում Ռոբերտ Քոչյանի հարյուրավոր հանցագործությունները, հարյուրավոր, ընդ որ մենակ ես բանակը չի հո, այլ ընդեղ կա տնտեսություն, մշակույթ, Ղարաբաղի հարց, հազար հարց, հազար տարի հոդված կարելի է, եթե ձեւի բան լինի, եւ դուք հանկարծ համեմատում եք, այդպես համարձակությունը հերիքում է, շատ Քոչյանի կողմնակիցի ասած անգրագիտություն ինձ ինչ է սուղում, Սողոմոնյան նովա որ ես նրան պատասխանեմ, Սողոմոնյանի արած անգրագիտությունները ինչա որ ես նրան լայաղանեմ պատասխանեմ, դա անընդհատ նրանց, բայ կներես այդ ձեզնից ու մեզնից գողացած փողերը այսօր արդեն ասեցի ֆեյքային մի դաշտ ստեղծել, հաստաբանական մի շարք ստեղծել, ինձնից լավ չգիտեք որ լրատվականներն էս պայ Ռոբերտ Քոչյանը առել, չգիտեք որ լրագրողներին է առել, չգիտեք, եւ ես շատ լավ գիտեմ, եւ այդ թերմած ուտողները, հանցագործի կցած թերմածքներով սնվողները փորձում են Լևոն Տեր-Պետրոսյանի վրա բան կեղտ գցել, իսեր աստծո, կրկնում եմ ու 100 անգամ կկրկնեմ, Լևոն Տեր-Պետրոսյանը թիվ 1 անձն է, որը շագրգռված է մարտի 1-ի բացահայտման, ամբողջ ժողովրդի բացահայտման խնդիրն է, այստեղ ոչ կոնգրեսի, ոչ Ռոբերտ Քոչյանի, ոչ փաստաբանի խնդիր չկա, ժողովուրդ,
սա հայ ժողովրդի ազատականացվելու, ազատագրվելու հարցն է։ Մաքրվեցինք այս կեղտից, ուրեմն լավ ազգ ենք, խելոք ազգ ենք, համարձակ ազգ ենք, ինքնավստահ ազգ ենք, արժանապատիվ ազգ ենք, մենք կարանք ուրեմն մեր խնդիրները լուծենք։ Ու եթե հանկարծ հաղթեց այդ աղբը, որի մասին դուք խոսում եք, պատկերացնում եք մեր երկրի վիճակը, մի պահ տեսականորեն, որ բացարձակ չեմ ուզի, հանկարծ հետ պտտեք իշխանությունը գա Ռոբերտ Քոչյան, ինչ կլինի ձեր վիճակը, ինչ կլինի այս երեխեքի վիճակը, երկու մարդ կլինա։ Ուրեմն աղոթեք բոլորդ, ուրախացեք բոլորդ, հաջողություն մաղթեք ՀԿՑ-ին, բոլոր այն մարդկանց, ովքեր ուզում են այս գործը մաքրել և մաքրել ժողովրդին այս աղբից, պատմությունից։ Մենք հայ մեր երեխեքին պատմություն կտանք մաքրած, որ հանցագործը արյունարբում, մաֆիոզը չի կարա այս երկրի գլխին, ի պոպոկ ջարդի։